Բացի ոչ չի ստանալ, պիտի ազատ արձակեին առանց որևէ մի հարց։ Այսինքն ձեր վերագրվող մեղսագրվող արարքի վերաբերմունք չեք ընդունում։ Այդ համար չփոխած։ Ձայնագրությունը ինչի մասին է։ Չէ, պարոն Արանյան։ Ձայնագրությունը եղել է մեր ծրագրի ներկայացումը։ 100 տարվա մեր Ղարաբաղցիք են, գիտեք թե ուրիշ են, ինձ համար ուրիշ են։ Ով որ զանգի տենց է ասել, ծրագիրն են ներկայացնում։ Ամեն դեպքում նախընտրական կոնկրետ քարոզչության ընթացքում քրեական Դա քարոզչության ընթացքում էլ չի եղել սկի։ Շուտ է։ Ամիսներ առաջ եղել, պարոն։ Ասենք։ Ապրիլի 20 Փետրվարի զրույցը։ Այսինքն այդ բարեգործության Ընդամենը- նախագիծը ստորագրված։ Հա, այդպես բան չկա։ Պարոն Ավանեսյան, ամեն դեպքում, պարոն Ավանեսյան, ներողություն, պարոն Ավանեսյան։ Վարչական ես գալու։ Մեկ ընդդիմությունը մանդատները պետք է վերցնի, թե չէ, պետք է գնա։ Հալա հալա մանդատների ժամանակը չի։ Հալա գործողություն կա անելու, հետո նոր մանդատների հարց։ Ասում են ուժեղ Հայաստանը իր ցուցակի վրա ինչքանով է վստահ, որ Գեղամ Նազարյաններ չի ունենա, ըստ էության վերջում այս կալանավորումների այս մեծ տեղատարափի արդյունքում Քաղաքական թեմաներ։ Պետք է արդեն որ հիմա տնային կալանք են, որ հարցերին պատասխանեմ նորից կալանավորեմ։ Անգլիան ասում էր, որ ձեզ չի տեսել, երբ եղել է Արցախում, դուք իրեն տեսել եք, ասում էր, չեմ ճանաչում, ով է Արթուր Ավանեսյանը։ Ես Աննա Հակոբյանին տեսել եմ։ Տելևիզորում։ Հեռուստացույցով։ Հեռուստացույցով տեսել եմ։ Հա, պարոն Ավանեսյան, մնացեք, դուր եք տա։ Չէ՞ որ հարց բան։ Ինքնագլուխ որոշումներ կայացնում։ Գնացում։ Հա, ես բան, ճիշտը չի ավարտել, ասել գնաց։